Բախտը վիճակվեց 1962 թվին, երբ Եգիպտոսում սկսվեց ներքախտային, մենք ստացանք 3 վիզա, դա էր Բրազիլիա, Կանադա և Հայաստան, և վերջապես ընտանիքը որոշեց ներքախտել Հայաստան, և ահա 62 թվի հոկտեմբերի նավով 100 ընտանիք ժամանեցինք մեր մայր հողը, 47 տարի իմ ընտանիքով հանդերձ մենք ապրում ենք Գյումրիին և իհարկե շատ շնորհակալ եմ, որ Գյումրին շենցրեց մեր ընտանիքը, իմ շրջապատը հատկապես, իմ ամբողջ ընկերները այսօր գտնվում են Գյումրիին, այս ընկեր ասում եմ ոչ թե մասնակիտական, այլ թրացիները, հարևանները, ասում է ասացվածքը մի ունեցի 100 ռուբլի ու կամ 100 դրամ ունեցիր 100 ընկեր, բայց ընկերությունը և հարազատությունը պետք է լինի անգեղծ և գայնած օգնելու մեկը մյուսին, իմ շրջապատը Փառք Աստծո, այսօր ես նրանց մեջ ոչ ոքին չեմ գտել, ոչ խորամանկ, ոչ դավաճան, ոչ շահախնդիր, իմ 43 տարվա մանկավարժական ստաժից դասավանդել եմ այդ ընթացքում արաբերեն լեզուն Համասիայում անգլերենի հետ ադրբեջանցիներին, որտեղ նրանք պետք է ընդունվեին Բաքու, հետո մտել եմ Ախուրիա, իմ բախտը վիճակվեց Միչայլոց ես ասեմ, որ ես ծառայեցի սովետական բանակ, դա իմ բախտավորություն է և դա եղավ իմ 6-րդ լեզուն սորվելու, իհարկե ծնված աֆրիկյան տակ, կլիմայի տակ, ծառայել սառնամանիքի տակ, իհարկե հոշար կերպով, ես քննացել եմ ծառայել, որ վերջի վերջո մենք զգաստ և պատրաստ պետք է լինենք, որ ոսոխի դեպքում պետք է մենք կանգնած լինենք, տագնապը կամացեն հարկավոր է հաղթահարել, դրանից հետո բախտը վիճակվեց բանակից վերան, աշխատել եմ Ախուրյանի շրջանում, Հովիտ գյուղում, Մուսայելյան գյուղում, և փոխարինել եմ շատ, 23 տարի այդտեղ եմ աշխատել և վերջապես իմ վերջնական մանկավարժական իմ ստաժը ավարտվեց Արաբիի գյուղում, աշխատելով կարգին տնօրենների, որոնք պատրաստ էին աջակցություն թույլ տալ և մանկավարժական, և հոգեբանական, և բոլոր տեսակետի, իսկ այսօր անցնելով արդեն կյանքի թոշակի ուղիով, այսօր ես աշխատում եմ Վահան Թեքեյան անվան երկրորդ դպրոցում, որպես շատ համեստ մի աշխատանք, դա նշանակում է պայքարել հացի համար, ինչպես Բերջ Պրոշյանի հացի խնդիրը ընտանիքը լուծում է, շատ շնորհակալ եմ, որ առիթ է իմ նորից ու նորից կրկնում եմ, Գյումրիի նման ես ոչ մի, և ինձ հարցնում եմ, միթե հնարավորություն չունես գնալ արտասահման ապրել, ինչու եկաք, իհարկե դա շատ վիրավորական է մի հայի, որ նա եկավ վերադարձավ իր տունը գտավ, և ծիծեռնակի նման մեր բույնը շինեցինք մեր տան մեջ, այսօր ապրում եմ, և նույնիսկ ես ասել եմ ու կասեմ ու պիտի ասեմ, քանի իմ թոքերի տակ աշխատում է իմ սիրտը, հայդով է ձեծեն, ես արտասահման չեմ գնա, 6 աշակերտ են, այսին դպրոցական, իմ 2 ուսանողներիցս ընդունվեցին, և ունեմ 2 ընտանիք, որ մեկնելու են Ամերիկա, անգլերեն եմ պարամում, դրանց իհարկե դրանց ստացած եկամուտը ընտանիքի միջին վիճակը մի քիչ բահում է, հատկապես Լենինականի հյումորը, որ որտեղ էլ մենք լսենք, ուրախությամբ ծիծաղում ենք ամեն տեսակ, բայց արտասահման այդպես բան չկա, ովքեր ասում են, հերվիցանը միշտ քաղցր է հնջում, ես ինչ կարող եմ ասել, ես պատրաստ եմ նոր սերունդին, առանձնսեն, հիմա էլ ես բարաբում եմ և անգլերեն, և ֆրանսերեն,
ցանկացողներին անշահաղ գնտիր միայն ուզում եմ որ այդ լեզուների ինչ կան դիրապետենք մենք պատրաստ ենք լինելու դիմավորելու մեր ոսողներին ասում եթե ուզում ես տշնամուն հաղթել առաջի հերթին դու պետք է իմանաս նրանց լեզուն եւ այսօր Հայաստանը պարկասու անկախությունից հետո կամաց իր արմատները ընդլայնում է դեպի Եվրոպա բոլորը տեսնում ենք ինչ տարբերություններ կա 1962 թվականից մինչև այսօր սովետական կարգերի փլուզումից հետո ժողովուրդը կամաց գտնում են բայց ճգնաժամը թևագողեց իհարկե այսօր միջին տասակարգ մենք չունենք ունենք շատ աղքատներ եւ ունենք շատ հարուստներ իհարկե ես կխնդրեի եթե ինձ լավ հասկանում եմ միայն խնդրում եմ չխնդան այդ հարուստները ցերկ մեկնեն այդ չկավորներին որ ամեն առավոտ իմ քեղեցիկ Գյումրին այդ աղքատները որ հավաքվում են աղմամանների մոտ կատարում են այդ ամեն ինչ դա ինձ համար շատ վիրավորականն է քանի որ այսօր մենք տեսնում ենք այնքան Արտասահմանյան զբոսաշրջիկներ իրենց ցերկի նկարչական գործիքներով նկարում են եւ ցույց են տալու թե ինչպես այդ վիճակը հայով էին հբարտանում իսկ այսօր ավաղ Ավետիք Իսահակյանը շատ մեծ դեր է խաղացել իմ կյանքում Հովհաննես Շիրազը ինչպես կարելի է մոռանալ երբ ասում է իր մայրիկի մասին մայրը մի անգամ է ծնվում առանց քրականություն դա նշանակում է մարդը առանց սնունդի այսինքն եթե մարդը սկսում է գարտալ քրքրել հետևել ամեն ինչ ինքստինքյան նա կարող է սոված լինի բայց քրականություն չոր հավատք հույս եւ սերը հաղորդում նրա ամբողջ էական կյանքում հայ աշխուհներից իմ ամենաշատ ջիվանու երկերն է հետո Դուդուգը Կասպարյանը որ ամիջապես լսելով այդ մարդկանց երաժշտությունը եւ ընտրված բառերը անկախ ցեզանից ես զգում եմ իմ մենակ մնացած 21 տարեկանը հայի բահանջը արտասահմանում հատկապես երբ նազելի բառը վերցնենք այդտեղ բարդեսում մի վարդ է բացվել բառը երկը հետո գագնիր գարավան ինձի հետտար թե հայրենիքս ինձ մարդ կգան չէ Thank you Լեննագանը գար շատ հուշարձան գոտովներ իհարկե կային շատ այսինքն Կրայավիչիսկի տանգարանը գտնվում էր մանկավարժական ինստիտուտի առաջի հարգում շատ լավ եմ հիշում մեր Գորկու այգի մեջի թատրոնը որ մենք այդտեղ ունեինք եւ այդտեղ շփումը արվեստ ու ժողովրդի հետ այն ժամանակ գամացեն սկսեց առաջանալ ես աշխատել եմ մեր էքսկուրսիոն բյուրոյի հետ որի մեջներ Դեր Մարկարյանը Ստյոպան հիմի Էլնագա իրար հետ աշխատել ենք որպես էքսկուրսավոտ բացադրելու մեր Լեննագանի տեսարժանվայրերը երբ գալիս են Ռուսաստանից տուրիստներ ապա մեր քաղաքի ճարտարապետ հարգարժան բարոն Եղոյանը եւ ինչպես այսօրվա մեր հարգարժան բարոն Արդուշա Մգրչյանը այդոցե շփումներով մենք տեսանք բայց ափսոս որ երկրաշարժը այդ մեր բոլոր բատմական բաբենական բոլոր հուշարգագոտովները փճացրեց բայց ափսոս է նորից մեր ժողովրդի որ տոկոսը այդ գեղեցիկ սուր քարերը քանդակելով, քարելով, ջարդելով տարան, բայց միտե չէր կարելի այդ բոլոր նորից վերականգնել։ Իմիջայլոց երկրաշարժի ժամանակ ես եղել եմ բրգարար ջոգադի թարգմանիչը։ Մենք 24 ժամ գիշեր-ցերեկ հավաքված մեր դոսաֆի շենքում մենք օգնություն ենք խնդրում 6 լեզվով, այսինքն անգլերեն, ֆրանսերեն, արաբերեն, թուրքերեն
Եվ այդ արևմտահայերեն նաժամը ժողովրդին ստիպում է որ ամեն մարդ մի դեղ ստեղծի եւ սունգի նման կողքի աճում են այդ պայդաշեն կամ քարաշեն խանութները արևդրի եւ հատկապես արևդրի մեջ խաբեբայության համակարգը շատ մեծ դեր է խաղում երեդը, այսինքն մեր միջին դասակարգի մարդիկ կամացեն հեռանում են արվեստի այդ բավականության։ Իհարկե ունենք շատ լավ խմբեր, Քոհարիկ խումբը, Մեղվիկ խումբը, Բարձերյան ժորայի այդ ջագերի ռոք անսամբլը, այսինքն պետք է մենք այսօր, քանի դեռ ուշ չէ, հավաքվենք իրար գլխի փոքր լսե մեծին, մեծը լսե ավելի մեծին եւ միասնապար դանենք մեր լուծը մինչեւ վերջ հանուն մեր նոր 21-րդ դարի մադաղ սերունդի։ Գին մարդը ներսից տունն է շինում, իսկ տղամարդը դուրսի բادرն են շինում։ Ասում մենք իրար հետ բարկասո։ Ամեն ինչ մեր ընտանիքում ցանկանան բոլորի մոտ լինի այդ բանը։ Օրինակ մեր դունը մինչև այսօր ես ոչ մի հայոյանք ես չեմ արել։ Երբ ես բարկասո խմած է որ լինեմ, երկելով կմտնիմ արդեն դունը կզգամ որ Անքլ Բոբը խմած է։ Ave Maria, dis-moi encore pour je t'aider, rentrer l'amour. Ես շատ ուժեղ Հայաստան երկն է որ գրեց, բայց ափսոս մոռացան։ Ընդ շատ ունենք, շատ Depuis longtemps jamais եղրասի շորած որ երկում է հայոց լեզուն ես շատ եմ սիրում որովհետև մենք այնտեղ ինչքան որ մենք եկանք մենք որ եկանք մենք բոլորս էլ խոսում ենք արևմտահայերեն բարբարով տեսնում եք արդեն 47 տարի ես գտնվում եմ իմ մայր հողի վրան բայց դոնք չի կարող ուղղվի ձոն գետեն Դոնք ինչ-որ համ է դալիս մեր լեզուն, բայց իհարկե ուզեի որ էդոնք էլ մաղվեր, մաքուր խոսինք հայերեն,